Կանդրադառնամ մի քանի ուրիշ բաների, որոնց ասաց պարոն Մինասյանը այստեղից, ասում է ինչու են քաղաքացիական պայմանագրի հետ առնչվող գործիչներին ձերբակալում մի տեսակ ուրիշ ձև, քան օրինակ Վարդանիկին։ Ինչի Վարդանիկին ձերբակալելու համար գնում են ավելի շատ թվով մարդիկ, դիմակավորված մարդիկ եւ այլն եւ այլն։ Ես օրինակ պատկերացնում եմ, թե ինչ կարա անցնի ուժային համակարգի կոնկրետ ղեկավարի մտքով, երբ որ ինքը կոնկրետ խումբ է ուղարկում Վարդանիկին ձերբակալելու եւ կոնկրետ խումբեր ուղարկում օրինակ էկոնոմիկայի նախարարությունում, երբ որ Վահան Քերոբյանը նախարար էր, այնտեղ խուզարկություն անելու։ Իմ համար լրիվ ակնհայտ է, որ Վարդանիկին ու նրա հետ կապված ամբողջ պատմությունը, երևի տենց տասնյակի հասնող նրա կլանի հետ կապված սպանություններ, տարատեսակ դանակահարություններ, մարդկանց կողոպուտ, մարդկանց գողություն ընդհուպ միջև այդ ամեն ինչը, երբ որ դնում հակադրում ես օրինակ էկոնոմիկայի նախարարությունում անցկացվելիք խուզարկության հետ, երբ որ ընդեղ նախարարը Վահան Քերոբյանն ուղղակի անհամեմատելի է ու ցանկացած իրան հարգող համաշխարհային ցանկացած մի երկրից օրինակ վերցրեք, ցանկացած մի ուժային կառույցի ղեկավար ուղղակի կարա նայ, ասի Վարդանիկի կաբինետը խուզարկելուց ու կամ էկոնոմիկայի նախարարություն գնալուց արդյոք նույն մակարդակի պատրաստվածությունն է պետք, թե ոչ, լրիվ ակնհայտ է։ Այս հարցի պատասխանը գերակնհայտ է, ժողովուրդ ջան, ինձ չեք հավատում, Մարտուն Գրիգորյանից հարցրեք։ Ձեր գործընկեր ընդդիմադիր պատգամավորը տարիներ շարունակ պնդել է, որ Վարդանիկի կլանը սպանել է իր մերձավորներին։ Իհարկե հետո գնացել նրան ընտրել է քաղաքապետ, ինչևէ։ Ասում է պարոն Մինասյանը, ասում է, հա, դե կոչ եմ անում ձեզ հրապարակեք բոլոր գործակալների անունները Սովետական միության օրոք ովքեր են։ Ֆանտաստիկ է։ Անենց մեծ սիրով կհրապարակեի ես պարոն Մինասյան, բայց միթե դուք լինելով ըստ պարոն Կալուգինի դաշնակցության, որը ըստ պարոն Կալուգինի KGB-ի կողմից վերբովկա եղած կուսակցություն է, այդ կուսակցության անդամ լավ չգիտեք, որ երբ որ դուք եղել եք իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, ինչ է տեղի ունեցել այդ գործակալական ցանցերի արխիվների հետ։ Միթե չգիտեք, պարոն Մինասյան։ Իրոք հիմա ուզում եք մեզ համոզեք, որ Ռոբերտ Քոչարյանը ու Դաշնակցությունը Հայաստանում եղել են իշխանություն ու KGB-ի գործակալների արխիվները սիրուն փոխանցել են Սերժ Սարգսյանին, իսկ Սերժ Սարգսյանն էլ, որը էլի մամուլում տարածված տեղեկատվության համաձայն էլի եղել է KGB-ի գործակալ Նարիմանով Մականունով, այդ KGB-ի գործակալների արխիվները այսպես սիրուն առոք-փառոք փոխանցել է մեզ։ Թողել եթե դաժե մեզ էլ փոխանցել, միթե ձեզ թվում է, որ մեր շարքերը ներդրված Արթուր Վանեցյանը այդ բոլոր արխիվները սենց սիրուն բերելու է, հեսա ասի, այ գիտեք ինչ կա, վերցրեք ու ուսումնասիրեք ու ծանոթացեք, թե ովքեր են KGB-ի գործակալները։ Ես ձեր մասին ավելի լավ կարծիք եմ, հարգելի ընկերներ։ Ինչևէ մի հետաքրքիր միտք էլ արտահայտեց պարոն Արծվիկ Մինասյանը, ասում է դուք մեջբերելով կոնկրետ տարիներ առաջ տեղի ունեցող մի դրվագ, փորձում եք անվանարկել մեր տեխնացուին, իրանց տեխնացուն, հիշեցնեմ, Քոչարյանական դաշնակցության տեխնացուն վաղարշապատի ընտրություններում մի մարդ է, որը ունի Սաքուլիկ մականունը, որը ինքը վաստակել է իր հալալ քրտինքով։ Ինչպես բացատրեմ ձեզ։ Մարդը Տարոն Մարկարյանի տեխնացուական ատոնախոսության պաշտպանության ժամանակ կանգնել է, ասենց պատ է կանգնել կենթանի, վիրավորելով, անպատվելով, խայթելով լրագրողներին չի թույլ տվել, որ նրանք մտնեն նկարանեն։ Իրան ոչ մի բան չարած լրագրողներին, երբ որ ներսում ինչ-որ տենց բան չէր, էլի, ինչ-որ վատ բան չէր, ինչ-որ ինտիմ բան չէր տեղի ունեցողը, ինչ-որ, չգիտեմ, անձնական բան չէր, ատենախոսության պաշտպանություն էր։ Այդ մարդուն օգտագործել են որպես կենթանի Վահան։ Հետո Քոչարյանական դաշնակցությունը այլ ավելի լավ բան չի գտել անելու, այլ ավելի լավ տեխնացու չի գտել Վաղարշապատի, հասկանում եք, Վաղարշապատ, որտեղ գտնվում է Մայր աթոռը։ Ավելի լավ տեխնացու չի գտել Վաղարշապատի ընտրություններում առաջադրելու համար, առաջադրել է Սաքուլիկ Մականունով այդ երիտասարդին, որի միակ ֆունկցիան միջև այդ եղել է Տարոն Մարգարյանի հանրապետական այլ գործիչների համար տենց լրագրողների մուտք փակել, բացելը, էս անելը, այն անելը, պատկանգնել։ Պարոն Մինասյան ասում է, դուք որ այդ ասում եք, այդ նշանակում է, որ դուք վախենում եք ու տեսել եք, որ բարձր վարկանիշ ունի։ Պարոն Մինասյան, ախպոր պես էլի։ Անկեղծ էլի։ Միակ տեղը, որտեղ որ դաշնակցությունը իր դեմքով մասնակցել է ընտրություններին, ես եթե չեմ սխալվում 2021-ից ի վեր, դա եղել է Իջևանի ընտրությունները։
Ու Իջևանի ընտրություններից հետո Դաշնակցությունը կարծեմ մեկը մեկի դեմ էինք ընդեղելի 80-20 եղավ հարաբերակցությունը ձայների։ Այդ 20-ն էլ եղավ այն դեպքում, որ տենց միակ ընդդիմադիր ուժն էի ուղղակի, երևի տենց մարդիկ չեն կարող չկողմնորոշված բան, տենց մարդիկ են եղել, ուղղակի դա են վերցրել։ 80-20, էտա ձեր վարկանիշը մեծ հաշվով։ Մի 5-6 անգամ ավելի պակաս։ Բայց մտածել, որ վաղարշապատի պես համայնքում կարող է ինչ-որ մի տեխնացու, որի ականունը Սաքուլիկ է, ունենալ լուրջ վարկանիշ, որ մարդը կարող է վաղարշապատում վեր կենա, ասի, այո, ես ուզում եմ, որ իմ վաղարշապատ համայնքի ղեկավարը լինի Սաքուլիկը, ու ես գնալու եմ նրան քվեթամ, դա կներեք լուրջ չի։ Հետո էլ պարոն Մինասյանը ասում է, ինչի եք վիրավորական էպիտետներ եւ մնացածը օգտագործում։ Պարոն Մինասյան, ախր դուք ձեր առաջադրած տեխնացուների այս ամբիոնից ձեր գոված ու սենց ֆորա տված տեխնացուների բառապաշարը լսել եք։ Օրինակ լսել եք, որ Արթուր Վանեցյանի տեխնացուն այդ ընտրություններում օրինակ ինչ քարոզարշավային բառապաշարա փորձում օգտագործի։ Չգիտեմ, այնտեղ Արթուր Վանեցյանին բնորոշող ինչքան տենց փողոցային բառ կա, փորձում է այդ բառերը մեզ բան անի։ Օրինակ վերջերս բաներ արել։ Ինչ որ բառեր է օգտագործել, որոնք այս ամբիոնից չեմ էլ ուզում ասեմ, բայց եթե Արթուր Վանեցյանը իրանց այդ խոսույթը չզսպի, այդ բառերը Արթուր Վանեցյանի ճակատին կարելի է դաջել օրինակ, տենց սիրուն դաջել Արթուր Վանեցյանի ճակատին։ Մի շարք այլ բառերի հետ։ Կամ ասում է բառապաշարը եւ այլն եւ այլն։ Դուք Իշխան Սաղաթելյանի հարցազրույցները լսել եք, ասենք։ Իշխան Սաղաթելյանի հարցազրույցները լսել։ Չէ, ոչ մեկ չի լսում իր հարցազրույցները, պարոն Ալեքսանյան, իզուր։ Դե մենակ ես ինքը գիտի, որ իրանք չեն լսում, գիտի, որ ինքը մտածում է, որ մենք կարող է լսած լինենք, դրա համար այս դալիք չի մտնում Իշխան Սաղաթելյանը։ Որ լսեք, այդ ելույթները չեք ունենա, ժողովուրդ ջան, ասենք սկսած ցուցական դերանուններից։ Այդ սրանք դրանքով այդ որ խոսում է, այդ սրանքն ու դրանքը մի օր համապատասխան ձևի իրան ցույց ենք տալու իհարկե, բայց այդ ի՞նչ ձև է։ Հետո կգաք ստեղ Վարդանիկին Վարդանիկ եք ասում, ինչպիսի անարգանք ոնց կարելի է այտենց խոսալ։ Դա ձեր կուսակցության ղեկավարն է, ասենք։ Ձեր բոլորի ղեկավարն է կուսակցական առնվազն Իշխան Սաղաթելյանը, չէ՞ ճիշտ եմ հիշում։ Իհարկե, դա ձեզ մեծ պատիվ չի բերում, բայց ինչև է։ Մի խոսքով, հա, վերջում մոռացա ասեմ, իմացա, որ տիկին Մարիա Զախարովան, ՌԴԱԳՆ խոսնակը, խոսել է Գյումրու ձերբակալված քաղաքապետ Վարդանիկի մասին, ասել է, որ իրանք հետևում են գործընթացին, դե բնական է, որ տիկին Զախարովան ու Ռուսաստանի մի շարք այլ գործիչներ կհետևեն Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող դատաքրյա իրավական պրոցեսներին, վստահաբար Ռուսաստանում հետևելու ոչ մի դատաքրյա իրավական հետաքրքիր պրոցես չկա, Ռուսաստանում առհասարակ քաղաքականության հետ կապված քրեական գործեր չեն լինում, դատավարություններ չեն լինում կամ մեղածներն էլ բնականաբար չափազանց անհետաքրքիր են տիկին Զախարովայի համար եւ տիկին Զախարովան ստիպված է իր հետաքրքրությունը բավարարել Հայաստանում տեղի ունեցող նմանատիպ գործերով, որոնք իհարկե էլի սարերի ու ձորերի տարբերությունն են Ռուսաստանում տեղի ունեցողների նկատմամբ, բայց վերջերս պարոն Ռուբինյանի հետ իդեպ մի հետաքրքիր մտքի էինք եկել, օրինակ հարգելի ընդդիմություն դուք, որ հանդես եք գալիս մի Հայաստանը միութենական պետություն մտցնելու բանով։ Ինչի մի օր չեք գալիս ու այս ամբիոնից չեք խնդրում, որ ձեզ հետ վերաբերվեն այնպես, ինչպես միութենական պետությունը վերաբերվում են ընդդիմադիր գործիչների հետ։ Հեսա դուք ելույթներ ունեք, ես խնդրում եմ, որ դուք գաք այստեղ ու խնդրեք, ասեք, հարգելի իշխանություն, վերաբերվեք մեզ այնպես, ինչպես վերաբերվում են միութենական պետությունում ընդդիմադիրների հետ։ Ես կարծում եմ, որ այդ պահանջը կլինի արդար, որ այդ պահանջը կլինի շատ արդարացված։ Այ օրինակ հեռու չգնանք, որպես ձեր ոգեշնչող երկիր, օրինակ Բելարուսի ընդդիմադիր լիդերների հետ ոնց են վերաբերվում, խնդրեք, որ ձեզ հետ վերաբերվեն այդպես, օրինակ։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։